Ես բունտերից չեմ վախենում, որովհետև մենք կարծեմ, թե բունտերով չպետք է շարժվենք։ Մենք պետք է շարժվենք օրենքի տառը լիակատար կերպով պահպանելու պահանջով։ Եթե օրենսդրությունը լավը չի, պետք է փոխենք։ Դրա համար կառավարությունը մի վարքյան, կառավարությունը հայտարարեց, որ սեպտեմբերին օրենսդրական փոփոխությունների փաթեթով գնալու է ազգային ժողով։ Միջև սեպտեմբերի փոփոխությունների փաթեթը կդառնան կյանքի կկոչվեն, մենք որպես պետական եկամուտների կոմիտե վարչարություն իրականացնող մարմին պարտավոր ենք կիրառենք օրենսդրության տարը։ Եթե դա հարկ վճարողների դուրը չի գալի, կներեք, բայց մենք դուրը չգալով կամ մեզ հարգելու կամ բուն տանելու այդպիսի կատեգորիաներով շարժվելու բան չունենք։ Եվ հարցը փոխեք, տեղեկատվությունը տարածված է, սահմանափակվեք մեր տեղեկատվությամբ։